Բարի լույս բոլոր երկուրերի բերբարներ, բար գուդանք, որ Հայրաստված այսօր եւս ողորմելով մեզի յանք շնորեց ու նաեւ հավաքեց մեզ միադեղ իր սուրբ ներկայությանը զինք պաշտելու ու նաեւ լսելու այն, ինչ որ գուզեցել մեզ մե ամեն մեկում, աղոթենք։ Դեր շնորհակալ ենք, որ հավաքեցիր մեզ այսօր քո ներկայությանդ, որպեսզի լեցվինք խոսքերովդ ու զորանանք այս դժվար օրերում մեջ։ Գաղութենք, ով Հայր, որ փանաց մեր սրդերը ու բարբես մեզ մեր նյութերեն, որոնք կմտահոգեն մեզ, որպեսզի միայն կենտրոնանանք սուրբ խոսքիդ վրա ու լեցվինք անոնցմով, Հիսուսի պատվական անունով կխտրենք բարքիդ համար, ամեն։ Սիրեիներ, նշանավոր պատմություն մգա ակարագաբան մարդումը վրայով, որ օրմը ակարագի ճամպուն վրա արձիվիմը հավգիտը կգտնե։ Ու ակարագ դանելով զայն համնոցի մեջ սովորական հավգիտներու հետ թուղցի կնստեցնե հավը։ Ու երբ ժամանակը գասնի, ջուդիկները գեղևը գդրելով դուրս գելեն։ Փոքրիկ արձվի գնալ նույնպես գելե ու ջուդիկներուն գնգերակցի։ Ինչ որ գնեն անոնք, ինքնալ գնե, ինչ որ գուդեն, ինքնալ գուդե, ու այսպես գմեզնան։ Ջուդերը հավեր գտարնան, ու ինքնալ մեզնալով գտարնա սովորական արձիվմը։ Եվ սակայն հավումը դայնությամբ։ Ինչ որ գնեն հավերը ինքնալ գնե, որոնք կտապարին համնոցին մեջ, ոտքերովնին քեդինը կփորեն, որպեսզի հադիկ մը կամ որդ մը գտնեն և ուդեն, ու մոտը չգոխած իրենց դեղերը կմտնեն կնանալու, ու այսպես դարիները կանցնին արձիվը կձերանա։ Ու օրմը երգինք նայելով կտեսնե մեծ ու սուրացող թռչունմը ամբերուն վրա, ու հարց կուտա հավերուն, թե ինչ թռչուն է այդ։ Անոնք սոսկումով պատասխան կուտան ու գցեն, թե այդ երկինքներու դիրաբեդող ու նաև թռչուններու թագավորը եղող արձիվն է։ Եվ սակայն ինք մնացած էր հավերու հետ և ունեցած գարչ թռիչքներ միայն, բոլոր գյանքը անցնելով համնոցիմը չորս բադերում մեջ, որպեսի աննշան երբով մահանա ժամանակ մը վերջ։ Սիրելիներ, մեզ մե շադեր, եթե ոչ բոլորս այլևս հոգնած ենք մարմնով, միտքով ու չիղերով, և դերը լուր ունի այդ բոլորեն, ու գուզե հանգստացնել ու քաչալրել մեզ իր հավիտենական խոսքերով, ինչպես որ ուզեց հանգստացնել ու քաչալրել 40 երկար տարիներ անապատին մեջ թափառած իր ժողովուրդը, որոնք այլևս հոգնած, ընկճված ու սպառած վիճակում ունեին, որը հիշված է Եսայի մարգարեության 40-րդ գլխում 28-րդ համարեն, մինչև 31-րդ համարը, ուր հետևյալը գսե։ Միտե չգիտցար կամ չլսեցիր, թե հավիտենական Աստվածը Եհովան երկրի ծայրերուն ստեղծիչը չի հոգնիր ու չի թուլնար, անոր իմաստությունը չի քննվիր, անիգա է հոգնածին ուժ դվողը ու կարողություն չունեցողին շատ զորություն հասցնողը։ Երիտասարդներն անգամ պիտի հոգնեն ու թուլնան, և ընդիր գդրիչները բոլորովին պիտի ինան, բայց դերոջը ապավինողներուն ուժը պիտի նորոգվի,
Եվ անոնք արձիմներու վես տևերով վեր բիդի ելեն, բիդի վազեն ու չտուլնան, բիդի կալեն ու չհոգնին։ Դեր օրհնե իր խոսքին ընթերցումը մեր բոլորի շնության համար։ Այո, սիրելիներ, հավատացյալը չի գրնար հավի նմանող արձիվ մլալ, անգես օրվելու ու անոր հետ ապրելու, հավատացյալը դերոջ վստահելով իր ուժը գնորոքե, որպեսի երկինքները ճախրե ու բարձունքներուն դիրավեդե։ Սիրելիներ, Դեր Իսուս օրինակներ տվավ թռչուններեն, անոնց արժեքին ու անոնց կյանքին վրայով, որպեսզի մենք ևս շատ բաներ սորվենք անոնց մե։ Ջնջուկները կարող չեն լավ տասեր դալ մեզի ու մեր կյանքերուն պարգավաճման համար սադարել, որովհետև միայն սահմանապակ կյանքերունին Եղևինի ձարերում մեջ, Գաբրին ու գտրչկոդին ձարե ձար միայն, ուր շինած գլան իրենց բույները, որոնց կյանքը նման է այն հոգևորներուն, որոնք ունին սահմանապակ կարողություններ ու չունին որևէ հետաքրքրություն ու սեր դուրս գալու իրենց շրջապատեն, փնտրելու ու ցերծկելու հորտահոս նոր կյանքը, որ իր մեջ ունենա բոլորովին նոր դեսիլքներ ու նոր որոշումներ ու նոր մարդահրավերներ, գդրելով իրենց մեջ եղած վախկոտության այն գավանքը, որ զիրեն քերի գտարցնե ու գանշարժացնե, որպեսզի չկարենան չանք ու աշխատանք թափել իրենց շրջապատի մեջ, ըլլալու թասադու հոգևոր անձեր, որովհետև չունին իսկական հոգևորիմը մղումը, հերադեսությունը ու գյանքը դուրս գալու իրենց անձնագետրոն ու համար ու նաև անձնասեր ու ինքնամպավ վիճակեն, որպեսի կորզեն Քրիստոսի ընդարձակ տաշտին մեջ։ Երկրորդ Կորինթացիս 5:17-ն հետևյալը գսե։ Ուրեմն, եթե մեկը Քրիստոսի մեջ է, անիգա նոր ստեղծված մնե, հիները անցան, և ահա ամեն բան նոր եղավ։ Ով հավատացյալ, եթե որպես հոգևոր անձը չունիս հերուն տեսնելու կարողությունը, որպեսի կարող լաս գերդելու հոգեշունչ ու փայլուն ավակամը Քրիստոսի պարկը ծոլացնելու, մնալով եսիտ ու շահերու ճղջին բադյանիտ մեջ, չունենալով Քրիստոսը վայել ու բայձար ավակայիմը հասնելու ոչ ուժը, ոչ կարողությունը և ոչ արքաչությունը, գմնաս լճացած ու մինակ կու համոզված գյանքիտ մեջ միայն։ Իսկ եթե գուզես ծառայել ու պարկ բերել Քրիստոսի, ես է դուրս եգուր ու Քրիստոսի մեջ մտիր, որպեսի կարողը լաս իր հոգվովը կործել ու հոգիներ շահիլ իր պարկին համար, որպես արույթ և գայդար կործավորմը Քրիստոսի տաշտին մեջ։ Ուրեմն սիրելիներ, դեսնենք թե արձիվները ինչ թասեր գրնան դալմեզի, որպեսի կարողը լանք մեր ուժը նորոգել ու բարձրերը սավառնին, կարդացված բնապանին համեմատ։ Սկսելու համար պետք է հիշենք, թե արձիմները միայն սովորական թռչուններ չեն, անոնք թագավորներն ու թագուհիներն են երկինքի, ու նաև տեսնենք, թե բնության մեջ ինչ դեր ունին անոնք, և ինչ տեսակի բատկամներ կարող են դալ մարդ արարածին իրենց կյանքովն ու ապրելակերպովը։ Արձիմները իրավացիորեն գխորհրդանշեն ազատությունը, իմաստությունը և զորությունը, որոնք իրենց էությանը հիմնական հատկանիշներն են, որոնց մով բոլորովին դարբեր թիրքը ու գեցվածքը կգաբավեն թռչուններու աշխարհին մեջ։ Նմանավ ես սիրելիներ, խորունգ հավատացյալը իր յուրահատուկ
կիրքը գունենա աշխարի մարդկության մեջ։ Իր ասպածադուր ազատությամբը, իմաստությամբը և զորությամբը, որպեսզի գարենա փառավորել իր հայրը երկնքի։ Ով է այն անձը, որ ազատությունը կմերժե ու գուզե քերի մնալ ու իր կյանքը անցնել քերության դիղմին մեջ, փոխանակ վայելելու ազատության դված անգաղ վիճակը, դուրս գալով իր նստած մրուրեն ու արձիվին նման սավառնելու այն ծայրածիր հորիզոններու մեջ, որը նաև մեզի խոսի այդ բարձունքներեն, ասելով մի ըլլակ թուտակներու նման, որոնք միայն շաղագրադություն և շատախոսություն գնեն, ուրիշներուն խոսքերը ասելով զուրգ իմաստութենե ու կիդութենե, միշտ ասոր ու անոր գամքին ենտագա, որոնք ոչ կճանան ու ոչ ալ պապակը գունենան պարցրերը թրչելու ու ազատությունը վայելելու, որպեսի գարենան դերոչը պարկը ծոլացնել իրենց կյանքին մեջ։ Բայց արձիվը լուր է ու գամքի դեր, որ երկինքներ կսավառնի ու կդիրաբեդե մթնոլորտին։ Սակայն ինչպանն է, որ կդարձնե արձիվը այսչափ մասնահատուկ, ինչպանով այն կդարբերի ուրիշ թռչուններեն, պիտի տեսնենք, թե այն յոթ տեսակ մասնահատկություններով կդարբերի մյուս թռչուններեն, որոնք եթե մենք ևս որտեքրենք սորվելով անգե, մեր գյանքերը ևս միդըլլան օրինագելի և խոսուն գյանքեր։ Մանավանդ մեր հոգևոր գյանքերը միդի թարնան ողջ վգայությունները շադերուն, որպեսի շադեր ունենան սերը ու պապակը հոգևոր այդ վերելքի գյանքը ապրելու, որպեսի հասնին ու վայլեն անոր դալիկ սկանչելի ազատությունը, արձիվներուն դաղանտած շատ գյանքերը, եթե մենք մեր գյանքերում մեջ որտեքրենք ու ապրինք, մեր գյանքերը պիտի հիմնենք ու հաստատենք ամուր ժայռերու վրա։ Մանավանդ մեր հոգևոր գյանքերը պիտի լան դևական վերելքի զորության և ազատության անվերջ գյանքեր։ Այս խարխուդ ու դարուբերվող աշխարհի գյանքերում մեջ հաստատ ու անշարժ հիմը ունենալու համար։ Մեր սորվելիք առաջին տասը արձիվեն, անեթե ան գթրչի բոլորովին առանցին, բարձրություններու վրա, ան երբեք չի թրչիր ուրիշ թրչուններու հետ, որոնք սահմանափակ կարողություններ ունին, առաջին տասը, որ արձիվը գուզե մեզի սորվեցնել, այն է, թե ինք իր անձնական ազատ գամքը և մտայնություն ունի, կնահատելի ու բարձր արժեքմը, որ երբեք չուզեր բաժնեցնել այն թռչուններուն հետ, որոնց կյանքերը ծած դեղերու համար հարմարծված են, որով գուզե հասկացնել մեզի, որպեսի հերու մնանք այն մարդոց մե, որոնք նեղմիդ են, որոնք նաև գրնան փորձել ու թերևսալ գուզեն, որ կեզ բար առնել կուս կանչելի թիրկետ, նախանցե դարված ու խլել կեզ մե այն բարձր արժեքները, որոնք ասված է դված կեզի, ու օժդած զանոնք իր գամքին համեմատ, որպեսի մնացք ու թիրքիտ վրա, ու ընթացքդ շարունակես քեզ նմաններուն հետ միայն, բաժնեցելով անոնց հետ ձեզ հետաքրքրող ամեն ուրախարար և խաղաղարար ու բոլոր ձեր հոգեզմայլ նյութերը, որպեսի այսպեսով կարողը լակ բահել ձեր սիրալի անբաժան միանման ընկերակցությունը, որը արդյունքը գլա հարադև բարձրանալ և իրագործել աստվածաճո ծեր ծրագիրները։
արձիմներու պես միշտ թեւի վեր ելելով, ինչպես որ Եսայի մարգարեն օրվա պնապանի մեջ կհիշե։ Երկրորդ տասը այն է, թե արձիմներ ունին հերուն դեսնելու նաև գետրոնացումի կարողություններ, անոնք ունին հստակ դեսողություն, անոնք ունին կարողությունը շատ հերուն դեսնելու ու գետրոնանալու որսի վրա որչապ որալ փոքրը լան, նույնիսկ եթե քանի մը կիլոմետր հերուը լա իրենց մե, անոնք երբեք չեն շեղեր իրենց գետրոնացումը իրենց զոհին վրա են, մինչև որ իրենց ջանգը չանցնեն անոր։ Իրենց այս ունեցած մասնահադուկ կարողությամբը անոնք կուզեն մեզի սորվեցնել, թե մենք նաև պետք է որ ունենանք դեսնելու հստակ կարողություն այն բանին, որ զայն գուզենք գլուխ հանել ու հաջողեցնել մեր կյանքերում մեջ, ու այդ ուղղությամբ գետրոնանանք ու աշխատինք երանտով, մինչև որ ձայն իրականացնենք։ Երբեք թույլ բեք չէ դանք, որ որևէ անչադում կամ որևէ գասկած կամ որևէ դժվարություն մեզ մեր ուղղությանը կիձեն դուրս բերե։ Այլ ընդհակառակը չանք տապենք ու հարադևենք, մինչև որ ձայն ձեր ձգենք։ Հոբ իր քրքին 9-րդ գլխուն 25 և 26-րդ համարներում մեջ կխոսի իր արագ անցնող օրերուն համար ասելով. «Արդ իմ օրերս սուրհանդագեն արագ են, փախան առանց բարություն տեսնելու, ու արագակնած նավերու ես, որսի վրա հարձակող արձիվի ես»։ Սիրելի հոգի, երբ ունենաս գիտակցությունը, քո կյանքիդ գարջը լալուն և այդչափ արագ անցնելուն, արձիվը իր լավագույն դասերը մեկը կուզե տալ քեզի այսօր, որպեսզի ունես քո կյանքիդ ամենակարևոր բանը, որը հոգվույդ բարգուճան համար առնելիք քո քայլդ, զղջալով ու աբաշխարելով։ Թարնաս սիրելի զավակը մեր բրկջին, գետրունացնելով հայացքդ մի միայն դեր Հիսուսի փրկարար շնորհքին վրա։ Աբա թե ոչ, օրերուդ անցնելը պիտի չսկաս, ու մահը իր անակնկալ քալուստովը քեզ պիտի տանի հավիտենական դատավարդությանդ ու վերջնական գորստիդ։ Արձիվը իր երրորդ տասը կուտա մեզի իր անվախության վրայով, ան միշտ արհամարհանքով գտիդե իր զոհը, ոչ անոր մեզութենեն գբախնա, ոչ ալ անոր ունեցած ուժեն, ան երբեք գրիվը չի թատրեցներ, մինչև որ հաղթություն ձեռք բերե, և գամ եթե վերադարձնե իր մե, և գամ ետ վերադարձնե իր մե բռնակրաված իր բնակելի շրջանները, որոնք մենք ևս զինք դիտելով գուզենք իր մե սորվիլ, թե մենգալ բեք չէ հանձնվինք շուտով ու հուսալըքվինք պայքարելու մեր խնդիրներուն համար, տեսնելով անոնց մեծությունը և զորությունը, հաբա պետք է հարադևորեն չանք տապենք ու պայքարինք, որպեսզի զանոնք չգործընցնենք, և գամ նվազագույնը մեր հարցերուն լուծման ելք մը գտնելու չանք տապենք ու պայքարինք առանց վարանելու ու վհատելու։ Ինչպես որ կանանացված երգիրը Մովսեսի գրկած 12 լրտեսներեն երկուքը միայն, Հեսու և Քաղեբ, երբեք չվախցան հոն բնագող հսկա ենագի որդիներեն ու զորավոր գդրիջներեն, ու ասին ելենք ու ժառանգենք այդ երգիրը,
ու այդպես ըրին հավատքով զորավոր մարդիկ միշտ անվախ կլան։ Անոնք երբեք չեն փախիր մարդահրավերներեն ու միշտ ասպարեզ կգարտան ոևէ դժվարությանս, որովհետև անոնք կնգադեն ձայն արիթմը սորվելու, մեծնալու ու փորձառություն շացնելու իրենց կյանքերում մեջ, որպես գիտնան, թե ինչ պետք է ունենան հետագային, երբ անցնին նույն տեսակի խնդիրները և դժվարությունները։ Անբախելալով մենք ևս կարող կլանք իրագործել այնինչ, որ մտադրած կլանք մեր կյանքերում մեջ, ապրելու համար ազատ, ճակատապած ու առանց խղճահարության զգացումի, անտեսելով կյանքի բոլոր դժվարությունները, տարերու ընթացքին Քրիստոսի ճամփուն վրա մարդիրոսացած հավատքի հերոսներուն նման, որոնք իրենց ունեցած հավատքի զորությամբ արհամարեցին ամեն չարչարանք ու մահաբադիժ, որպեսի դերոջ կողմ է արժանանան վստակներու։ Մեր սորվեդիկ չորորդ տասը արձիվեն անոր քաջությունն ու համարձակությունն են, ու մանավանդ անոր ունեցած սերը փոթորիկներու հանդեպ։ Երբ անգդեսնե թե ամբերգը գուտակվին ու հետսե դե սևնալով երգինքը գծածկեն ու գսկսին հովերեն շարժիլ, ինք ևս կսկսի ինգզինք հավաքել ու սուր աչկերով հովերեն շարժող ամբերը դիդել, ու գսկսի գամած գամած թապտալ տևերուն, մինչև որ հովերը զորանան ու թարնան իր սիրած փոթորիկները, որոնցմով ինք կարող գլա ջախրել ու սավարնիլ պարձունքը երգինքներուն, ու մինչ այն գունենա իր սպասած ու սիրած բահը փոթորիկին, ձայն գոգտակործե, որպեսի ամբերեն վեր բարձրանա, և այս ընելով ան արիտը չպաղցներ իր թևերը լայն բանալու ու սավարնելու թևադարած օդին բարձրության մեջ, որպեսի վայլե դեսարաններու ու հանդարտությունը բնության մեջ, մինչ արձիվը գծավարնի ամբերուն ու փոթորիկներուն մեջ, նույնադեն ջնջղուկները ու զանազան բզդիկ թրչունները ջյուղերուն ու դերևներուն մեջ կբավդին, իրենք զիրենք անցրվեն բաշպանելու համար։ Արձիվին նման մենք ևս պետք է որ քաջ և կորձունյա լանք մեր կյանքերուն մեջ ու մեր կորձերուն մեջ, մենք չէ վախնանք կամ խուսափինք դժվար երևույթները, մանավանդ նվիրյալ դերոջ ծավակները, երբ տեսնենք թե Աստուծո գործունեությանց ու ծառայությանց թաշտը օրեօր կվտանգվի օդար վարդապետություններու և ուսուցումներու պատճառով, սև ամբերու փոթորիկներ կխուժեն խաղաղության ու փրկության ավետիսը բերող դերոջը թաշտին վրա, որպեսզի խավարեցնեն անոր լուսադու երնագամարը, որպես հավատարիմ ու քաջ զինվորները մեր փրկչին, արձիվի նման մենք ալգարենակ խուժել ու մեր դերոջը սուրբ գործերը սրպաբղձող սև ամբերը վանել, որպեսի խավարը երբեք տեղ չունենա ու Աստուծո գործունեությանց թաշտը միայն շողա ճաճանչող լույսով, որպեսի դերոջը թաշտը միայն ծառայե դերոջ պարքին համար ու մնա լուսադու պարոսմը հույս և լույս տալու խավարած այս աշխարին։ Մեր առնելի 5-րդ տասը արձիվեն անետե աներբեք մերած ու լկված մարմնի միս չուդեր, ան միայն գուդե այն զոհի միսը, որ ինք կորսա։ Եվ արձիվին այս ըրածը մեզ
երկու նկատողությանց առջև գտնե։ Առաջինը այն է, թե մենք պետք է միայն մեր անձին վրա վստահենք և նայենք ունենանք ազատությունը մեր գործերուն ու որոշումներուն և երբեք մեր հույսը չտնենք ուրիշներուն վրա, մեր ապրուստին համար, հարգ է, որ չանք թափենք ու աշխատենք շահելու համար մեր անձին ուտելիքը։ Իսկ երկրորդը այն է, թե պետք չէ, որ ուրիշին գամքեն գախյալը լանք, հարգ է, որ մենք միշտ առիթներ պնդրենք, որպես սորվինք ու մեծնանք մեր անձին վստահելով, ապրինք ներգան մեր աչքերը սևերած փայլուն ավակայինը վրա։ Վեցերորդ տասը այն է, որ արձիվը լեցուն է գենսունակությամբ, ջանքը ապրելու աշխուժությամբ, երբ ան դարի կգարնե, իր փետուրները կդգարանան, ու կարող չեն լարզինք շատ բարձր դեղեր հանել, ու նույնպես թույլ չեն դարվոր, կարողը լա արագ թրջիլ։ Եվ այս դգարությունը գրնազինք մահվան առաջնորդել, ուստի ան գարանցնանա շատ բարձր լերամը անգյունը, ու իր դգարացած փետուրները կպրծնե, ու իր մարմնեն, ու նաև կգոդրե իր ձրած գդուցը ու մակինները ժայրի մզարնելով, մինչև որ գադարելապես մեր գանա իր ուժեն։ Ու այս հրած գործը շատ արյունալի ու ցավադանչ բանը գլա իրեն համար։ Եվ սակայն այս մեկը կարևոր է իր գոյատևման համար, ու ան իր դեղը կմնա երկար ժամանակ, մինչև որ նոր փետուրներ ծածկեն իր մերկ մարմինը, նոր գդուց ու նոր մակիններ մեջտեղ քան։ Ու ժամանակ մը վերջ ան կարողը լա նույնիսկ նախկիններեն ավելի արագ և զորավոր թռիչքներ կատարել իր սիրած երկինքներում մեջ, նմանապես մենք ևս, երբ մեծնանք ու հասնենք որոշ դարիքմը կլճանանք, ու մեր մարմինը կդգարանա ու զորութենը կբաքսի։ Եվ պիտի ուզեինք, որ մենք ալ ունենանք արմատական փոփոխությունը, նույնիսկ եթե այդ ցավ պատճառեր մեզի, ու մենք բոլորովին ցերպազատվեինք մեր սովորություններեն, համոզումներեն և մեր ունեցած թիրքերեն, որոնց մեր միայն կսկսինք փերս գալ, ու կգիտակցինք, թե անոնք որևէ արժեքը չեն ավելցներ մեր յանքերուն վրա, ու պետք է, որ մենք ցկենք բոլոր այնինչ, որ մեզ ետ կբահե կամ մեզ վար կցկե, և ընդունենք այն բաները, որոնք մեզ կբարձրացնեն ու մեզ առաջ կմղեն, նաև նույնպես ժամանակ ունենանք բժշկվելու ու հանգչելու, որպեսզի դարձյալ կարենանք դուրս գալ նախկինեն ավելի զորավոր ու գայդար։ Անշուշտ մարդ արարած կարող չլար արձիվի նման ինքզինք նորոգելու գործը անելու, սակայն փառք կուտանք Աստուծո, որ մեր հայրը երկնքի այդ ճամփան ու միջոցը բացավ մեզի, դեր Հիսուս Քրիստոսը աշխարհ ղրկելով, որպեսզի երբ հավատանք և ընդունենք զինքը գադարյալ հնազանդությամբ և ավաշխարությամբ, ինք է, որ մեր մարմինները պիտի նորոգե հավիտենապես ապրելու երկնքի իր փառքին մեջ։ Ու յոթներորդ ու վերջին բանը արձիվեն մեր սորվելուն, այն է, որ հիշված է երկրորդ օրինաց գրքին, 32-րդ գլխուն 11-րդ համարի մեջ, ուր գրված է հետևյալը, թե արձիվը իր փույնը գխառնե, գշարժի իր ծակերուն վրա, իր թևերը գդարածե, զանոնք վրան գարնե
ուտեբերով վեր վերցն է։ Արձիվը պապուկ և հանքիս գյանք ոչ կսիրե, ոչ ալգաբրի։ Ունայ ու չուզ էր, որ իր ծակերնալ պապուկ գյանքի վարժեցն է։ Անոր համար իր պույնը գխարնե ու գմակրե պապուկ ջուղերե, դերեմները ու պետուրները, որբես իր ծակերը թժվար գյանքի վարժեցն է։ Վերջավորդյան, մենք եվս բետք է մենք մեզ վարժեցնենք ու նաև սորվինք թժվար գյանք ապրելու, որովհետև հետ այսու այնպես կերևի թե պապուկ գյանք ապրելու բադեհությունը երբեք պիտի չունենանք մեր գյանքերում մեջ։ Ուստի ցկենք մեր հանքիստ գյանքիմը պապակն ու երազը ու ապրինք ու թիմագալենք այն դժվարությունները, որոնց համար մեր դերը ըսավ, թե պան մչեն կալու պարքին քով, որ պիտի ժառանգենք զինք ընդունողները ու ապրին իր հետ հավիտյան։ Դերը օրհնեցեց բոլորդ և օրհնյալ օր մը բարգևե բոլորիդ, իր պարքին համար, ամեն։